Հոդանոցները ես չեմ համարի դա կրոնական կառույց որպես, դա մեր պատմամշակութային կառույցը։ Ես Facebook-ում շատ եմ հանդիպում, երբ որ սկսում եք գզրտոցը, առաքելական եկեղեցու հետևորդների ու հոդանոցների մեջ, երբ որ իրար մեջ կիսելու իրանք բան չունեն, նա պատմականն է, նա մեր անցյալն է, լավն է, վատն է, ինչն է, մեր անցյալն է։ Ու այս ուրախությամբ նրանք կանգնած են առաքելական եկեղեցի կողքը, ես իրանց քորմերի հետ խոսում եմ, իրանք ասում են, մենք առաքելական եկեղեցի կողքն ենք կանգնած, մեր մոտ ընդհանուր խնդիրը ազգը մաքրել, բայց այս ուրախությամբ հատուկ աղանդավորական կառույցները կրվածում են երկուսին իրար հետ, ինչի որ իրանցից յանտա։ Ես Facebook-ում միատ ուշադրնայք, ինչ իրար գզրտոց է գնում։